Մայիսի 16-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Այսօր գիշերը մեր երկիրը դեռևս կգտնվի հարավ-արևմուտքից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Լուսադեմից սկսած այս ցիկլոնը ամբողջությամբ դուրս կգա մեր տարածաշրջանից, իր տեղը զիջելով հարավից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին Հայաստանի մեծ մասը դեռևս շարունակում է ծածկված մնալ այդ ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով, բայց լուսադեմից սկսած հանրապետության ողջ տարածքում սպասվում է եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերը շրջանների մեծ մասում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լուսադեմից սկսած տեղումները կդադարեն, վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Եվ քանի որ, ինչպես նշեցի, հարավից մեր երկիր ներթափանցելու են տաք օդային հոսանքներ, վաղը ցերեկային ժամերին Հայաստանի ողջ տարածքում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կբարձրանա մոտ 5-ից 7 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ, գիշերը մարզում սպասվում է 0-ից 4, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Առավոտյան տեղումները կդադարեն նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 5, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի անձրև և ամպրոպ, ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 1-ից 5, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։ Վաղը ցերեկը տեղումները կդադարեն նաև Լոռի Տավուշ հատվածում, Լոռիում գիշերը պետք է սպասել 2-ից 7, ցերեկը 15-ից 18, Տավուշի նախալեռներում գիշերը 3-ից 7, ցերեկը 14-ից 18 և Տավուշի հովտային գոտում գիշերը 7-ից 10, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, բայց վաղը ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 12-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Լուսադեմից սկսած տեղումները կդադարեն նաև Արարատյան դաշտում, ցերեկը կդիտվի ջերմ առանց տեղումների եղանակ։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 7-ից 9, ցերեկը 17-ից 20, Արարատի հովտային գոտում գիշերը 9-ից 11, ցերեկը 20-ից 23 և Արմավիրի մարզում գիշերը 8-ից 10, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, վաղը ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Սյունիքում վաղը ցերեկը տեղումներ չեն լինի, ջերմաստիճանն էլ զգալի կբարձրանա։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 0-ից 4, ցերեկը 11-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 15-ից 19 և հովիտներում գիշերը 11-ից 14, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ, վաղը ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 8-ից 10, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։